Վերջին ընտրությունների ժամանակ կաղանդները բանակցել են խորհրդարանի ընտրություններին մասնակցող 5 կուսակցության հետ։ Կուսակցությունը հովիվի հետ տանո բանակցություն։ Դու ձայներ մենք քեզ գումար կամ պաշտոն կամ ազգային ժողով։ Քաղաքական կուսակցություններից միայն հանրապետական ՕԵԿ-ը և Կոմկուսը Սպարոն Ամարյանի չեն բանակցել աղանդավորների ձայները նստանալու համար։ Չնայած ՕԵԿ-ի անունը ամեն ձևի փորձել են խառնեն բանի կյանքի խոսք եկեղեցու հետ։ Ալեքսանդր Ամարյանը չի պատրաստվում լրագրողների հետ խոսել անուններով, թե որ պաշտոնյան որ աղանդի հետևորդ է, ինքը առաջարկում է բավարարվել նրանով, որ տեղեկությունները հավաստի են։ Ես իմ իսկոշինքները չեմ տալու։ Պարոն Ամարյանը առաքելական եկեղեցու հետևորդ է եւ աղանդների գործունեության մասին իր ձեռքի տակ եղած տեղեկությունները հաճույքով տրամադրում է անվտանգության համապատասխան ծառայություններին։ Որտեւ ես չեմ ընդունում, երբ որ թեկոս եւ ընտրությունների տարբերակով կամ ինչ-որ մի գործունեությամբ լինում է ոչ օրինական եւ արդարացի մեխանիզմներ։ Ինչու են մարդիկ պետություն եւ եկեղեցի թողած վազում աղանների հետևից, պարոն Ամարյանն ասում է, հոգատարություն են փնտրում, եթե պետության մեջ հոգատարություն չկա, ով է ավելի քայքայիչ, պետությունը թե աղանդը։ Պետությունը 3 միլիոնին չի կարի այդ ուշադրությունը տա։ Քայքայիչ աղանների մասնակիցն ընդունում է, որ առանձին վերցրած ամեն մարդ կարող է լինել նույնքան քայքայիչ, որքան աղանդը։ Մայր Աշակենարթու Դևրիկյան, ԵՓՊ։